Հաջորդ տեսանյութը պատմում է ոստիկանության լեյտենանտ սխրագործության համար մեդալով պարգևատրված Նարեկ Ստեփանյանի ու նրա արարքի մասին։ Արարք, որ ապացուցում է, ոստիկանը կոչված է լավագույնը լինելու։ Սիսիանի մուծք գյուղը թվում է աշխարից դուրսը։ Խոշոտ քարքարոտ ճանապարհով հասնում ենք գյուղ։ 17-ամյա Սոնան, ով հոկտեմբերի 16-ին կարելի է ասել երկրորդ անգամ ծնվեց, այստեղ է ապրում։ Ես ընկերուհիներից հետ իջամ ներքև, որ ջուր խմենք, հետո ես Շուշանին խնդրեցի, որ գա գնան գետյապ, ինձ նկարի, ես կանգնամ բարձր քարի վրա, ինքը ինձ մի քիչ հեռու էր, որ նկարեր ինձ, հետո ինքը ինձ երկու անգամ նկարեց, հետո իր հեռախոսին զանգ եկավ, նկատեցի, որ քուղ բանը, կետից քուղը բացվել էր, գրացա, որ կոչկեի, այդ պահին իմ գլուխը պտտվեց ու ընկան գետը։ Ու չինլեն Նարեկը, ես հիմա չգիտեի որտեղ եմ, ես երկրորդ անգամ ծնվեցի Նարեկի շնորհիվ։ Նարեկը մեր տան փրկիչն է, ասում է Սոնայի տատիկը, հիմա մեր տանը սուք էր, եթե նա այդ պահին պատահաբար չանցներ գետի մոտով։ Աստված այդ ձերների, այդ թևերիդ կուվատա, մերնեմ ճանիտ, ծավտ տանը։ Որոտան գետի այս մասը ջրային հայելիներ է կոչվում։ 3-4 մետր խորությամբ չափազանց սառն ու տղմոտ այս հատվածում 2-3 տարի առաջ խեղդվեց դպրոցի աշխարհագրության ուսուցիչը, փրկել էր գետն ընկած թոռանը, իսկ ինքը ջրասուզակներն անգամ գետի այս մասում դժվարությամբ են աշխատում, դիղմն ու ջրի սառնությունը խանգարում են։ Այդ պատճառով է, որ սիսիանցիներն ասում են, թե Սոնան հրաշքով փրկվեց։ Պատմում է ոստիկանության Սիսիանի քնչական բաժանմունքի քննիչ ոստիկանության լեյտենանտ Նարեկ Ստեփանյանը։ Հոկտեմբերի 16-ին ժամը 3-ի սահմաններում իմ անձնական օգտագործման ավտոմեքենայով վարորդումս գտնվող ծանր մարմնական վնասվածքով հարուցված քրեական գործով գնում էի հիվանդանոց Սիսիանի։ Հանկարծ ձայներ լսեցի ու գետիապից երկուկին գոռում էին. Վայ մեռնում ա, վայ փրկեք, խեղ տվեց բան։ Մոտեցա, տես աղջիկը սուզվում բարձանում ա հենց անմիջապես։ Վաճկունս հանել եմ այս հատվածից, դրել եմ ես քարի վրա ու մտել։ Մտա, ջուրը բավականին սառն էր, մի 2-3 մետր թևալող տալով մոտեցա, որ աղջիկան տեսա, որ ոտքերս էլ չի աշխատում։ Այդ ժամանակ երկու քաղաքացի երիտասարդ տղաներ էին, մոտեցան ինձ, ասի ձեռները տվեք, որ կցանի միջոցով ձեռների անց օգնության մոտենամ աղջիկան, կայլի չկարացի հասնեմ։ Աղջիկը այդ ժամանակ մեջքն էր երևում, ընդհանրում եկել մազերն էր փռվել ջրի վրա, փեդի օգնությամբ 1-2 ու հանկարծ մետ երիտասարդ ձեռը տվեց, ես իջա ջրի մեջ, աղջիկան ձեռ քաշեց, ես ու ստեղելի հավաքված քաղաքացիներ կային, ընդ որում նաև բանազորամասի զինծառայողները, բոլորի օգնությամբ կարողացանք աղջիկան հանենք Սոնային։ Դա ոգու փորձություն էր, խիզախում, որ հատուցման ու գնահատանքի ակնկալիք չունի։ Այդ պարտականությունը ոստիկանը ստանձնում է ուսադիրների ծանրությունը զգալու առաջին իսկ պահից։ Բարեբախտաբար Սոնայի ընկերուհու Շուշանիկի օգնության կանչերը լսել էին նաև քոլեջի մոտ գտնվողները, նրանցից մեկը, Շաքի գյուղի բնակիչ Հովիկ Նիկողոսյանը, առանց վարանելու նետվել էր ջուրն ու օգնել Նարեկին։ Մարդկային կյանք փրկելը մեծագույն առաքելություն է, աստվածահաճո գործ, և ինչպես Սոնայի տատն ասաց, այդպիսի մարդիկ արժանի են Աստծո հացն ուտելուն։ Նարեկ Ստեփանյանի արարքով հպարտ են նրա գործընկերները, ոստիկանության փոխգնդապետ հայրը Արթուր Ստեփանյանը։ Նարեկն այլ կերպ չէր կարող, համոզված են նրանք, նաև վստահեցնում են, դա ոստիկանին հատուկ արարք է, ու հիշում են օգոստոսին կատարված դեպքը, երբ քրեական հետախուզության բաժանմունքի օբերլիազոր Մանասիր Ստեփանյանը մեծ դժվարությամբ գրեթե օդում բռնեց ու թույլ չտվեց, որ սիսիանցի երիտասարդը կամրջից նետվի որոտանը։ Հոկտեմբերի 16-ին որոտանի ապվազողներից մեկն էր նաև Նարեկ Ստեփանյանի մայրը, բժշկուհի Անուշ Դովլաթյանը։ Հիվանդանոցից տուն էր գնում, երբ ճանապարհին նկատեց որդու մեքենան, ապա և գետափի իրարանցումը, հավաքվածների մեջ սկսեց որդուն փնտրել, իսկ որդին գետում էր։ Երբ որ արդեն աղջկան թևանցուկ արած բերեցին դեպի գետի ափը, նոր ես իրեն տեսա, գունատված դող կար իր մոտ արդեն, շատ ուրախ եմ իրոք, որ իմ որդին կարող է նաև իր կյանքը վտանգել, օփակել մեկ ուրիշ կյանք, ես բժիշկ եմ, գիտեմ, թե դա ինչ է նշանակում։ Որոտանի այս ափը Սոնայի ընկերուհիներն առանձնահատուկ կհիշեն, կհիշեն նաև ոստիկան Նարեկին, նրա շնորհիվ հոկտեմբերի 16-ը նաև ուրախության օր եղավ իրենց համար։